խնդրի լուծման տարբերակներից մեկը կարող ենք շշից գեղեցիկ բաներ պատրաստել։ Վերցնում ենք շիշը, հետո կտրում ենք տակի հատվածը, տակի հատվածը, կարող ենք ստանալ նման ինչ-որ մաս, որից կարող ենք պատրաստել ծաղկի նման, ծաղկի ֆորմա կարող ենք ստանալ։ Հետո նրան ներկելով կարող ենք գեղեցիկ ծաղիկ ստանալ։ Կտրելուց հետո կարող ենք տարբեր գույներով գունավորել պլաստիկ շիշը, տարբեր գույներով կարող ենք ինչ-որ ծաղկի միջուկներով, բայց ամենակարևորը, որ հետևի կողմից նկարենք, որպեսզի փայլը չկորի շշի։ Where did your mom learn this? Տարբեր ձևեր, գույներ, տարբեր ֆորմ։ Go. Հետևյալ ձևով կարող ենք կտրել ծաղիկ ստանալու համար։ So գիտեմ ուր պիտի Կիսի մեջն ալ կցնեմ, հա։ Go. Հետևյալ տեսքն է ստանում, ծաղիկի նման անկյուններից կտրվածքներ է լինում, իսկ հետո կարող ենք արդեն ներկել։ Կարող ենք տարբեր պարագաների վրա դնելով ստանալ հետաքրքիր առարկաներ, օրինակ ապադուկի վրա տարբեր էլեմենտներ ավելացնելով, սա կլև կցնում ենք, նաև կարող ենք ռամկաների վրա օգտագործել, հետաքրքիր դիզայն ստեղծելով։ You could never do that anywhere else in the world.